Ստեփանակերտը 25 տարի առաջ այսօրը ծովացել էր, ժողովուրդը հավաքվել էր ժամանակին Լենինի անունը կրող հրապարակում։ Հրավիրված էր Մարս խորհրդի պատգամավորների նստաշարժան, որը պիտի տար բոլորին հուզող հարցի պատասխան։ Իսկ հարցը նոր չէր։ Խորհրդային պետությունը սահմաններ էր գծել, հայկական տարածքները հանձնելով Ադրբեջանի սոցիալիստական հանրապետության իրավասության տակ, որ որոշումը վտանգավոր է ժողովուրդը չէր կասկածում։ Շուշի աղետից հետո անցել էր 1 տարի, եւ որքան էլ տեղի ունեցածը վերագրվեր անգլոթուրքական դավադրությանն ու մուսաֆաթական ազգայնականներին, գործող անձիկ մնացել էին նույնը։ Նախիջևանի հայաթափվելը տագնապի նշան էր, Արցախից հայ երիտասարդության արտահոսքը դեպի Ադրբեջանի խորքերը չարագույժ հանգամանք։ Մարդիկ ավելի ու ավելի էին համոզվում ինչ-որ բան ձեռնարկելու անհրաժեշտության մեջ։ 60-ական թվականների իրադարձությունները հուշեցին, որ անհատները համակարգի դեմ պայքարում անզոր են, համաժողովրդական շարժում է անհրաժեշտ։ Այդ համոզմունքով Արցախում անցած դարի 80-ականների երկրորդ կեսին սկսվեց ստորագրահավաք՝ ի պաշտպանություն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության հետ միավորման գաղափարի։ Սկսվեց գաղտնի, բայց հազարավոր մարդիկ արտահայտեցին իրենց կամքը, նրանց աջակցությամբ կոտեպնդված ժողովրդի պատվիրակները հասան Մոսկվա։ Երբ այն, ինչ գաղտնի էր, դարձավ ակնհայտ, կենտրոնական իշխանությունը փորձ արեց հակադարձ շարժում հրահրել, հավաքելով տեղական ակտիվները, որոշումներ կայացնել, որ համաժողովրդական պորտկումը կորակեին ծայրահեղական և կարտահայտեին ժողովրդի իսկական կամքը, իբր ղարաբաղցիները ցանկանում են Ադրբեջանի կազմում ապրել։ 88 թվականի փետրվարի 12-ից 13-ի իրադարձությունները այս պլանները ձախողեցին։ Հրավիրված ակտիվները հակառակ արդյունքը տվեցին և տեղերից հնչեց պահանջ հրավիրել Մարս խորհրդի պատգամավորների նստաշրջան և իրավական ձևակերպում տալ ժողովրդի պահանջին։ Նստաշրջանը հրավիրվեց, այն պիտի տեղի ունենար Մոսկվայից ու Բաքվից եկած բարձրաստիճան կոմունիստական գործիչների ներկայությամբ։ Նրանք ամեն ինչ արեցին այն խափանելու համար։ Ճանապարհները փակվեցին, խոչընդոտներ ստեղծվեցին պատգամավորների Ստեփանակերտ ներկայանալու համար։ Արդյունքում նրանք եկան ուղեկցորդներով, հրապարակի մարդկանց թիվը բազմապատկելով։ Պատգամավորները վաղուց դահլիճում էին, սակայն նստաշրջանի սկիզբը ձգձգվում էր։ Այն սկսվեց երեկոյան ու տվեց հարցի պատասխանը, տվեց մեղմորեն, խնդրանքի ձևով ձևակերպելով դրսում ծովացած մարդկանց պահանջը՝ դուրս բերել մարզը Ադրբեջանի հանրապետության կազմից և մտցնել Հայաստանի հանրապետության կազմ։ Այս որոշումը հասավ Մոսկվա հասցեատիրոջը, բայց չընթացքավորվեց, մինչ ժողովուրդը կհասկանար ինչու, եղավ Սումգայիթը։ Կամքն ավելի ամրապնդվեց, խորհրդային կենտրոնական իշխանությունը իր անվճռականությամբ ավելի խճճեց իրավիճակը։ Հստակությունը, որ ակնկալվում էր Մոսկվայից, ուշացավ տարիներով։ Արյունալի ժամանակաշրջան էր տա հայկական բնակավայրերի հայաթափման, ձերբակալությունների, ֆիզիկական ու հոգեբանական հավաքչությունների, որ խորհրդային միության փլուզումից հետո զինված հակամարտությունը դարձրին ակնբախ։ 1991 թվականին Լեռնային Ղարաբաղի և հայկական Շահումյանի շրջանների տարածքում խորհրդային օրենսդրությանը համապատասխան հանրապետություն հռչակվեց ու սկսվեց պայքարի և կայացման փուլը։ 1994 թվականի զինադադարը հնարավորություն տվեց սկսել պայքարի 6 տարիների ընթացքում կորցրածի վերականգնումը, որպես ուղեցույց ունենալով նրանց պատգամը, որ ընկան այդ տարիներին։ Իրավականից ռազմական, ապա քաղաքական դաշտ տեղափոխված Լեռնային Ղարաբաղի խնդիրն առ այսօր աշխարհի համար մնում է չլուծված։ Մեզ համար այն վաղուց որպես այդպիսի գոյություն չունի։ Կա երկիր, կան մարդիկ, ովքեր ապրել են, ապրում են և կամք ունեն ապրելու սեփական հողում, սեփական օրենքներով։